Սիրելի հայրենակիցներ, սիրելի երիտասարդություն։ Նորություն չէ, որ երիտասարդությունը Հայաստանում բախվում է էական սոցիալական դժվարությունների, ինչը պոտենցիալ ունեցող երիտասարդների համար դառնում է լուրջ խոչընդոտ կրթություն ստանալու հարցում, կամ ազդում է ստանալի կրթության որակի վրա։ Մեծաթիվ ուսանողներ ստիպված են լինում ուսմանը զուգահեռ վաստակել այնքան, որ բավականացնի մեր երկրի բուհական համակարգում ուսման չհիմնավորված բարձր և ավելի բարձրացող վարձավճարների ու կողմնակի, այլ ոչ քիչ, ծախսերի համար, օրինակ բնակարանային վարձավճարներ և այլն։ Իսկ թե որքան բարդ Հայաստանում գտնել աշխատանք, որը հնարավոր է կատարել ուսումնառությանը զուգահեռ և պահանջվելիք ծախսերի համար, շատերի համար խիստ ծանոթ մարտահրավեր է։ Բացի այդ, աշխատող ուսանողները բնականաբար լիարժեք ուշադրություն չեն կարողանում դարձնել կրթությանը։ Բազմաթիվ են դեպքեր, երբ նույն բարձր վարձավճարների պատճառով երիտասարդները չեն դիմում բուհեր, որոշ դեպքերում կիսատ են թողնում ուսումը, երբեմն վերցնում տարեկետում և արտագնա աշխատանքի մեկնում։ Պարտավոր ենք հասկանալ և քայլեր ձեռնարկել երիտասարդության առջև ծանրացած խնդիրների լուծման ուղղությամբ։ Ուսանողների կողմից շատ են դժգոհությունները ուսման վարձավճարների թանկացման և դրան ոչ համապատասխան կրթության որակի վերաբերյալ։ Խնդիրն ուսումնասիրելու դեպքում առաջին հայացքից էլ պարզ երևում է վարձավճարների կտրուկ բարձրացում, որոշ դեպքերում խոսքը գնում է 100-ից 150,000-ական դրամների բարձրացման մասին։ Սովորաբար ՊԵԿ-ի հրապարակած 1000 խոշոր հարկ վճարողների ցանկը մի քանի օրվա ընթացքում հայտնում է բոլոր ուշադրության կենտրոնում, հետևում ենք, թե այնտեղ ինչպիսի փոփոխություններ են կատարվել և ընդամենը վերջ։ Օրինակ, կարելի է նկատել, որ խոշոր հարկատուների ցանկում կա 14 բու և բազում պետական և ոչ պետական ուսումնական հաստատություններ։ 2022 թվականի դրությամբ Հայաստանի բուհերից ամենախոշոր հարկատուն շարունակում է մնալ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանը, իր մուծած խոշոր չափի 3 միլիարդ 98 միլիոն դրամի հարկերով, մոտավորապես 2020-2022 թվականին դա ավելացել է 26%։ Հաջորդ բուհը դա Երևանի պետական համալսարանը 2 միլիարդ 670 միլիոն դրամով, այսպես շարունակ Երևանի պետական մանկավարժական համալսարանը 720 միլիոն դրամով։ Այս հարկերն ուղղված են պետական բյուջե, որտեղից էլ բաշխվում են միլիոնավոր դոլարների պարգևավճարներ, ինչն է խանգարում, որ համալսարանից գանձված հարկերը պակասեցվեն խելամիտ չափով և դառնան ուսման բարձր վարձավճարների նվազեցման առիթ։ Այս որոշումը կլինի ռազմավարական Հայաստանի Հանրապետության համար։ Վերջիվերջո հասանելի կրթությունը պետության առաջընթացի և զարգացման համար կարևոր պայման է, իսկ բարձր վարձավճարները և կրթության իրավունքի և հասանելության սահմանափակում։ Այս խնդրին պետք է հստակ լուծում տրվի, այլապես շարունակելու ենք հետընթացը բոլոր բնագավառներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Էդուարդ Աղաջանյան։